Բարև բոլորին, այս տեսանյութում լուսնային 23-րդ օրվա վերաբերյալ է, որը տեղի կունենա մարտի 30-ին 29-ի գիշեր ժամը 01:34 րոպեից մինչև մարտի 31-ը 30-ի գիշեր իհարկե ժամը 02:57 րոպե։ Ժամերը նշում եմ այն մարդկանց համար, ովքեր ապրում են այլ ժամային գոտում։ Իսկ Հայաստանի համար, Ռուսաստանի, նաև Եվրոպայի համար այդքան չէ, բայց համենայն դեպս տեղի ունենում լուսնային 23-րդ օրը 1 ամբողջ օր։ Ամբողջ մարտի 30-ը դա լուսնային 23-րդ օրն է։ Այսօրվա գույնը դա կապույտն է, քարը դա գորնի խրուստալ, յաշման, բայց կարմիրը և ջեսպիլիտը։ Այսօրվա կարգախոսը դա ակտիվ գործողություններ և արագ արդյունքներն է։ Օրվա խորհրդանիշը դա կոկորդի լոսի պոչով անգղ արծիվն է, որը նշանակում է կարիճ և աղեղնավոր նշանների համադրությունը։ Լուսնային 23-րդ օրը հոգևոր օր է, որը պետք է անցկացնել տանը, ընտանիքի հետ, հաջողության և երջանկության օր է նաև։ Օրը բարենպաստ է ցանկացած գործ ավարտին հասցնելու համար, սակայն հարկավոր է զսպել ձեր էմոցիաները։ Այսօր շատերը կարող են իրենց թմրած զգալ, կարծես ձեր օրը, ձեր առօրյա կյանքը չզգաք, ասես օթերի մեջ կարող եք լինել։ Լուսնային 23-րդ օրը անհասկանալի կարոտի զգացում ենք ունենում, մի կողմ թողեք ձեր զայրույթը, հպարտությունը և նախանձը։ Օրը բարենպաստ է կարևոր գործեր անելու, ավարտելու և որոշումներ կայացնելու համար, բայց փոքր կենցաղային ամենօրյա խնդիրներ լուծելու համար օրն այդքան էլ հաջող չէ։ Ավելի լավ է այս ժամանակը նվիրել ավելի կարևոր ու նշանակալի նպատակներին։ Պետք է կենտրոնանալ միայն ամենակարևոր նպատակի վրա և չտարվել մանրուքներով։ Մի արեք այնպիսի բան, որը մեծ էներգիա է պահանջում, հրաժարվեք լուրջ ֆիզիկական ծանրաբեռնվածությունից և ծանր սնունդից։ 27-րդ լուսնային օրերի հիվանդությունները վտանգավոր չեն, հատկապես խոցելի են համարվում ուսի շեղբերն ու մեջքի վերին հատվածը, դրանք մի ծանրաբեռնեք, նաև խոցելի են նյարդային համակարգը, ստամոքսը և աչքերը։ Զգույշ պետք է լինել ըմբշամարտով, բռնցքամարտով, ծանրամարտով զբաղվողները, կարող է ճնշման ավելացում լինել նույնիսկ գիտակցության կորուստ։ Այսօր օգտակար է կոլեկտիվ սպորտային միջոցառումների անցկացումը, փոխանցումավազք, ֆուտբոլային խաղեր և սպորտային ցանկացած մրցումներ։ Հղիություն և բեղնավորը։ Այսօրը բեղնավորված երեխան ամբողջ կյանքում կձգտի հասնել իր իդեալին և իր առջև կդնի ավելի ու ավելի բարձր նպատակներ։ Նրանք հեշտությամբ են տիրապետում աստղաբանությանը և հաճախ դառնում են էքստրասենսներ։ Այսօրվա ծնվածները այն մարդիկ են, ովքեր իրենց զոհաբերում են հանուն աշխատանքի։ Իրենք հպարտ և դիմացկուն բնավորությամբ անձնավորություն են, որոնք կարող են առաջնորդել ուրիշներին, նրանք կարող են դառնալ աստղ, ճանաչված մարդ։ Հաճախ այսօր ծնվում են իսկական նվիրյալներ, ովքեր ապրում են հանուն գաղափարի և պատրաստ են ամեն ինչ զոհել հանուն դրա։ Վատագույն դեպքում այսօր ծնված մարդուն կարող է հետապնդել անառակ որդի բարդույթը։ Նրանք հաճախ լինում են զայրացած դեմքով, անզիջում և ոչ համակրելի մարդիկ։ Սանրվածք, ինքնավստահության որոշակի անկում կարող է ունենալ, այս իրավիճակից իդեալական ելքը կլինի սանրվածքի գլոբալ փոփոխությունը։ Դուք կարող եք գնալ վարսավիրանոց և ձեզ հանձնել պրոֆեսիոնալին, որպեսզի նա նոր սանրվածք ստանա ձեզ համար, կամ դուք կարող եք կտրել ձեր մազերը առնվազն 1 թել ձեր տանը։ Այդ դեպքում ցավոտ մտքերը կհեռանան ձեզանից։ Երկրորդ, ձեր տեսողական համակարգի վիճակը կբարելավվի։ Երորդ, դուք նոր հայացքով կնայեք ինքներդ ձեզ և ձեզ շրջապատող աշխարհին։ Վերջապես կսկսեք ինքներդ ձեզ դուր գալ։ Մազերի ներկում, այսօր ձեռն պահ մնացեք, մազերը ներկելու կարիք չկա։ Դրանից ոչ մի լավ բան չի լինի, անկախ նրանից բնական թե արհեստական ներկերով եք ներկելու։ Այսօրվա անհաջող երանգը կփչացնի ձեր տրամադրությունը, որը չի վերականգնվի նաև հաջորդ շաբաթ։ Բիզնես և աշխատանք։ 27-րդ լուսնային օրվա բոլոր ձեռնարկումները հաջող կլինեն, եթե անկախ լինեք և վստահ լինեք ինքներդ ձեզ վրա և այն ամենին, ինչ անում եք։
Լավագույն օրերից է նոր աշխատանքի տեղավորվելու, ինչպես նաև մասնագիտություն ընտրելու համար։ Այն ամենը, ինչ ձեռնարկվում է լուսնային 20-րդ օրը, ուղեկցվում է հաջողությամբ և հաջողություն է բերում։ Նպատակը ընտրելով մի կասկածեք և մի երկ մտեք։ Կարող եք իրականացնել ցանկացած ֆինանսական գործարք, աշխատել անշարժ գույքի հետ, պայմանագրեր կնքել, նոր ծանոթություններ ու կապեր հաստատել։ Եթե լուսնային օրվա էներգիան համընկնում է ցուլում լուսնի էներգիայի հետ, ապա դա կօգնի գումար ներգրավել և բարգավաճել։ Իհարկե, ցուլը գումարի նշան է։ Շտապեք, բացեք բանկային հաշիվ, սկսեք ցանկացած գործ, ամեն ինչ հաջող կլինի, պարզապես գործեք դանդաղ։ Եթե ձեր գործընկերների հետ լինեք հպարտ և ինքնահավան, ապա կարող եք փչացնել հարաբերությունները ընկերների և գործընկերների հետ։ Կողեք կորցնել այն ամենը, ինչ որ կուտակել էիք։ Շատ լավ օր է ծառեր և բազմամյա բույսեր տնկելու համար, լավ օր է նաև տուն կառուցելու համար։ Անձնական կյանք, եթե ձեզ մի անգամից երկու երիտասարդ ամուսնության առաջարկ են արել և դուք ընտրության առաջ եք կանգնած, թե ում հետ ամուսնանաք, ապա ընտրեք լուսնային 20-րդ օրը։ Այսօրը կխուսափեք սխալներից, քանի որ այսօրը մենք հստակ տեսնում ենք մեր նպատակը և հստակ կանխատեսում մեր իսկ ընտրության հետևանքները։ Հիանալի ժամանակ է ռոմանտիկ և սիրային հանդիպումների համար։ Այսպիսի օրը մարդիկ իրար շատ հեշտ են հասկանում։ Էզոտերիզմ լավ օր է մեդիտացիայի համար։ Նրանք, ովքեր կարողանում են կարդալ տիեզերքից եկող նշանները, ապա այսօրը կկարողանան դա տեսնել։ Երազները ոչինչ չեն նշանակում, իհարկե այն երազները, որոնք որ կտեսնեք մարտի 29-ի գիշերը։ Դա լավ հիշեք, որովհետև գիշերն է սկսվում։ Իհարկե, եթե դուք պարկում եք քնելու ժամը 10-ին, ապա դա չի վերաբերվում, մի գուցե մինչև ժամը 1-ը որևիցե երազ տեսնենք։ Այն երազները ոչինչ չեն նշանակում, որոնք որ տեղի կունենան գիշերը 1-ից 1:30-ից հետո, որը որ կտեսնեք։ Ովքեր որ շուտ են պարկում քնելու և սովորություն ունեք երազներ տեսնելու, ապա պետք է մտածեք, որ դա արդեն վերաբերվում է լուսնային 19-րդ օրվա երազին։ Միայն այսօր կարևոր են այն երազները, որոնք քնելուց առաջ ցանկացել էիք տեսնել։ Դրանք շատ արագ կկատարվեն։ Եվ 20-րդ լուսնային օրվա քարն է հասպիսը, եւս մեկ անգամ ավելացնեմ քարեր, ռուսերեն յաշմա, բոլոր յաշմաները պաշտպանիչ քարեր են, նրանք տարբեր էներգիաներ ունեն, մեկ ամբողջության մեջ միավորելու հատկություն ունեն։ Յաշման օգնում է միայն նրանց, ովքեր պատրաստ են աշխատել իրենց վրա։ Եվ այսօր կարող են ամուսնանալ այն զույգերը, որոնցում տիրում է բացարձակ վստահություն։ Իհարկե, որոնց հարաբերություններում տիրում է բացարձակ վստահություն։ Նաև այգեգործության համար լավ օր է արմատային բանջարեղեն հավաքելու համար։ Դա կարծես թե վերաբերվում է գազարին, հա, և այլն, որոնք որ արմատներ ունեն։ Եվ իհարկե օրը շաբաթ օր է, Սատուրնի օրն է, կարգապահության սահմանափակումների շատ այդպես կայուն էներգիայի օր է, որը կարող է ազդել յուրաքանչյուր իրադարձության վրա։ Մարդու մեջ այդ օրը արթնանում է կարգու կանոնի ցանկությունը, ուզում է ամեն ինչ լրջորեն անել, ավելի կայացված է։ Բայց պետք է հասկանալ, որ Սատուրնը նաև սահմանափակումների մոլորակն է, և որոշ պարագաներում, եթե կհանդիպեք սահմանափակումների, ապա որոշ ժամանակ կանգ առեք։ Օրը շատ հարմար է, որպեսզի շաբաթը ամփոփեք և նոր նպատակներ դնեք ձեր առջև։ Նաև եթե սխալներ կային ձեր նպատակների ճանապարհին, ապա դրանք ևս ուղղելու համար։ Այսքանը, սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։